Շաբաթներ առաջ Կոտայքի մարզի Քասախ գյուղի Արուսակ մանկապարտեզում աղմկահարույց պատմություն է տեղի ունեցել։ 31-ամյա դաստիարակը կպչուն ժապավեն է փակցրել 5 տարեկան երեխաներից 3-ի բերանին։ Օրերանց երեխաներն այդ մասին պատմել են իրենց ծնողներին։ Ծնողներն էլ դիմել են ոստիկանություն։ Մանկապարտեզի տնօրեն Հասմիկ Գալստյանն ասում է, թյուրիմացություն է եղել։ Դաստիարակը խաղի միջոցով փորձել է ցույց տալ մարդու դեմքի արտահայտությունը տարբեր հոգեկան իրավիճակներում։ Դաստիարակը ժապավենը նախ իր բերանին է փակցրել, հետո միայն երեխաների, որպեսզի դրա վրա նկարի ուրախ եւ տխուր դեմքեր, սակայն խաղը կիսատ է մնացել, ինչի հետևանքով էլ նրա խոսքով ստեղծվել է սխալ ընկալում։ Դաստիարակը որպես օրինակ առաջինը փակցրել է իր բերանին, այսպես տխուր եւ ուրախ էմոցիաներ արտահայտելու համար, հետո նոր պատահականության սկզբունքով ընտրվել են 3 բալիկներ, որպեսզի մեկը լինի ուրախ տրամադրություն արտահայտող, մյուսը տխուր, մյուսը սովորական վիճակը արտահայտի տրամադրության, բայց քանի որ խաղը իր տրամաբանական ավարտին չի հասել, որովհետև զուգահեռ նաև այդ 3 միջին խմբերը, որոնցից մեկն էլ իրենք են, պատրաստվում են Սպորտլանդիայի։ Դրա համար ներքևից երբ զանգ է լինում, որ պիտի գնանք եւ Սպորտլանդիայի հետ կապված երեխաները պիտի մասնակցություն ունենան, այդ իսկ պատճառով դա տևել է ընդամենը 1 քանի վայրկյան է դա տևել։ Ծնողների բարձրացած աղմուկից հետո դաստիարակը ազատման դիմում է գրել։ Տնօրենի խոսքով Ռիմա Եդիգարյանը մանկապարտեզի լավագույն մասնագետներից էր։ Տեղի ունեցածն էլ ընդամենը մանկավարժական տեսանկյունից անհաջող ընտրված խաղային մեթոդ է, որը չի արդարացվում եւ չպետք է կիրառվեր երեխաների հետ աշխատանքի ընթացքում։ Եթե շաբաթվա թեման հույզերն էր, ինքը պիտի այդ թեման բացատրեր, պիտի բացատրեր ոչ թե այդ ձև, այլ կարող էր բացատրել, ենթադրենք, պատին փակցված ուրախ եւ տխուր էմոցիաներ արտահայտող այսպիսի պատկերներով, որ երեխաների համար տեսանելի լիներ։ Դաստիարակը նորից եմ ասում, չպիտի աներ նման բան, բայց արել է, որի համար ինքը ստացել է գրավոր նկատողություն։ Չկա նման բան, որ ես ասել եմ, ինչ ուզում եք արեք, ես տվյալ դաստիարակին չեմ հեռացնելու։ Ես դա պաշտոնապես եմ հայտարարում, որովհետև նման բան չի եղել ու չէր էլ կարող լինել։ Տնօրենի խոսքով դժգոհություն հայտնել են ծնողներից մի քանիսը, իսկ խմբի ծնողների մեծ մասը դեմ են եղել, որ դաստիարակը ազատվի աշխատանքից։ Միևնույն ժամանակ ծնողները շեշտում են, իրենց դժգոհությունն ուղղված չէ մանկապարտեզի տնօրենին, վստահում են նրա աշխատանքին եւ համոզված են, որ նա առաջին հերթին առաջնորդվում է երեխաների շահերով։ Միաժամանակ ընդգծում են, դեպքը պետք է լիարժեք ուսումնասիրվի, որպեսզի նման դեպքեր այլևս չկրկնվեն։ Իրենց բալիկներին չէ բերել այսօր մանկապարտեզ, որովհետև ցանկանում են հետ վերադառնալ իրենց դաստիարակը։ Խաղերի ավելի հետաքրքիր ձևավորումներ կա, ավելի դրական լուծումներ կա, դու կարող ես այդ պահին երեխան շնչահեղձ լինել նույնիսկ, ու մինչև երեխայի բերանից հեռացնեին, կամ այնքան նուրբ են իրանց մաշկը։ Կցանկանայի, որ ընդհանուր ամբողջ պարտեզում, եթե հնարավորություն կա, մյուս դարակներին էլ ուշադիր լինեին, կամերաներ լիներ, որ հետևեն, որովհետև ինձ թվում է բոլոր խմբերում էլ նման բաներ կատարվում է։ Քննչական կոմիտեից Նյուզեեմին հայտնեցին դեպքի առթիվ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Քրեական օրենսգրքի 196-րդ հոդվածի 2-րդ մասի 3-րդ կետով ֆիզիկական ուժեղ ցավ կամ հոգեկան ուժեղ տառապանք պատճառելը անչափահասի նկատմամբ կատարվում է նախաքննություն։